Գագիկ Երասարյան, ԱՄԵԿ Plus. Առաջ մեր ֆուտբոլի խնդիրներից մեկը առաջի հերթին ակումբներն են, որոնք դեռևս կայացած չեն։ Մենք լիարժեք ակումբ ֆուտբոլային այդպեսին դեռևս չունենք։ Նկատի ունեմ, այսինքն, իր մարզադպրոցը, ակադեմիան, իր մարզաբազան առանձին և իր սեփական ստադիոնը։ Այդպեսի ակումբ մենք դեռևս չունենք։ Ինչ է հարկավոր անել, որպեսզի նման ակումբներ առաջանան, եւ ոչ թե ասենք գան 11 հոգով հավաքվում են եւ ասում են մենք արդեն ֆուտբոլի ակումբ ենք, կարող ենք խաղալ։ Դե դրա համար իմ ծրագրի մեջ այդ կետը կա, շատ լավ հարց ենք տալի։ Մենք պետք է համագործակցենք բոլոր ակումբների հետ։ Ես չեմ կարող փոխեմ։ Պետք է համագործակցենք բոլոր ակումբների հետ, որովհետև իրանք շատ կարևոր են մեր ֆուտբոլի համար, ներդրում անելով ամեն ինչով։ Իսկ բայց եթե ֆեդերացիան էլի ասեմ արտար լինի, տապանցի կլինի, ակումբներն էլ պատրաստ կլինեն ֆեդերացիայի հետ համագործակցեն։ Դա շատ կարևոր է, դա շատ կարևոր է, ու ամեն կայլ փոքր կայլերով այս բաժակը ամեն մի կատիլով այս բաժակը լցվում է։ Ուզում ասեմ, ամեն կայլը մեծ ժամանակում մեծ գործեր կլինի։ Եթե ճիշտ համագործակցենք ակումբների հետ, ես վստահ եմ, որ այդ ամեն ինչը կունենանք։ Եվ սպասում ասենք այն ակումբներին, որոնք այդպես թիմ են հավաքել, խաղում են, նման ակումբները շարունակելու են իրենց գործունեությունը։ Օրինակ ոնց, այսինքն այդ ակումբները պետք է օգնի, պետք է համագործակցես, այդ ակումբները պետք է հնարավորություն ստեղծես, որ այդ ակումբները կարան զարգացնեն մեր ֆուտբոլը։ Դա արդեն ասել եմ, կարամ կրկնեմ, որովհետև օրինակ ֆեդերացիան պահանջում է, որ պետք է 10 հատ թիմ ունենաս, բայց ակումբներ կան, որ դաշտ չունեն, ո՞նց պահանջես։ Պետք է սկզբից այդ հնարավորությունը ստեղծես, հետո կարաս պահանջես, որ SSS որ չենք անում, այդ բախտ կարաս ասես, որ գներեք, էսի ճիշտ չենք անում, բայց ոչ թե այդ իրանք ուզեն 10 հատ թիմ չենք կարող պահեն։ Տեղ չկա, բազա չունեն, պարապելու տեղ չունեն։ Հնարավորությունը, այդ ինֆրաստրուկտուրան, որ ասել եմ, որ կարևոր է, դրա համար է, էլի, որ պետք է համագործակցենք, ծրագիր ունենան ակումբները, որ իրար հետ համագործակցենք։ Այդ ամեն ինչ իրար հետ կախված է։ Հարգելի լրագրողներ, երկու հարց